Ես երկլավներ մի հատ եմ միացրեք։ Բարև ձեզ։ Եթե հիշում եք, ես վզգոն եմ, եկել եմ ռայոնից։ Իսկ եթե չեք հիշում, բարև ձեզ։ Ես վզգոն եմ, եկել եմ ռայոնից, թե որ ռայոնից էդ էլ իմ պրոբլեմնա։ Այսօրվա խաղը ունի թեմա, եթե թեմա ուրեմն բազար, եթե բազար ուրեմն կարտոլ, եթե կարտոլ ուրեմն ռայոն, եթե ռայոն ուրեմն բարև ձեզ։ Ես վզգոն եմ, եկել եմ ռայոնից։ Այսօրվա խաղի թեման ծանոթ պատմությունն է։ Ծանոթ պատմություն, ծանոթ պատմություն։ Դուք ուզեցիք։ Բարև ձեզ։ Ես վզգոն եմ, եկել եմ ռայոնից, եկել եմ ամուսնանամ։ Եվ այսպես հաջորդ մեգա նախագիծը առաջին անգամ Հայաստանում Արկադի Դումիկյան, Հայկո Մկո, Անդոր Ռաֆո, կոմիքսներ, Տիկո Վաչե և Արմուշ։ Բարև ձեզ։ Հիմի կասեք, խի եմ ես քան բարևում, որտև բարևն Աստուննա, ջուրը փոքրիննա, Սիթին Ալեքսանյանիննա։ Արարատը մեր լեռնա, and now 12 points go to Romania. Ռումինիա, Ա, Ամստերդամ, Մ, Մոսկվա, Ա, Անտանարարիվու, Ու, Ուֆա, Ա, Այնթապ, Փ, Փարիզ, Զ, Զագրեբ, Բ, բարև ձեզ։ Ես վզգոն եմ, եկել եմ ռայոնից, Ց, Ցյուրիխ, Խ, Խորվաթիա, Ա, Այնթապ, Փ, Փարիզ, Զ, Զագրեբ, Բ, բարև, Վ, Վզգո, Օ, ի՞նչ պատահեց, սիրահարվեցի, Ում, Ելակին, Կին, նոր ասեցի եկել եմ, որ ամուսնանամ, Օյ, ի՞նչ պատահեց, տղան ավարտեց իր գործող, ներկայացման առաջին գործողությունը, Եվ այսպես, անտրակտ, ընդմիջում կհանդիպենք երաժշտական դադարից հետո։ Ինչ էի ուզում ասեմ իմ այս շրջագայությամբ։ Երկիրը կլորա։ Կհանդիպենք ռայոնում։ Թե որ ռայոնում էդ էլ իմ պրոբլեմնա։ Շնորհակալություն, եկեք երես մեկ անգամ բարձր ծափալենք վզգո։